Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ինչպես համակարգել համատեղ գործողությունները Ստեփանակերտում կայացել է Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստ։ Առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի, այսպես ասած, հիմնական հասկացությունների, 3 սկզբունքների և 6 տարերի պարզաբանումը, և մենք պատրաստ ենք նաև այսպիսի խոսակցության։ Հանրապետության նախագահը չի մասնակցել անվտանգության խորհրդի նիստին, ըստ նախագահականի պատճառը տեխնիկական է։ Հայաստանի արտաքին քաղաքական նախընտրությունները և Արցախյան հիմնախնդիրը հեռանկարում վարչապետի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանն է։ Ինչ ուղերձները պարունակում Նիկոլ Փաշինյանի ելույթը անվտանգության խորհրդի նիստում, հորիզոնում զրուցում ենք վերլուծաբան Ստեփան Սաֆարյանի հետ։ Ադրբեջանից հետո Հայաստանը ժամանում ԵԱԿ-ի գործող նախագահը ինչ առաջարկներ ունի Միրոսլավ Լայչակը պաշտոնական Երևանին։ Սկսվել է Բրեքսիտի վճռական շաբաթը Մեծ Բրիտանիա խորհրդարանում դարձյալ բուրըն քննարկումներ են ընթանում։ Արտակարգ պատահար պաշտպանության բանակի զորամասերից մեկում պահպանության տեղամասում զինծառայող է սպանվել, կասկածալ է ձերբակալվել է։ Զորակցություն Եթովպիա ժողովրդի նախագահ Սարգսյանը ցավակցական ուղերձ է եղել երկրի նախագահին։ Ի վերջո, երբ կլուծվի աշխեկով ավտոմեքենաների ներկրման խնդիրը, խորհրդարանը հարցը ընդգրկել է վաղվա արտահերտնիստի օրակարգում։ Մենք չենք ուզենա, որպեսզի այդպիսի ռիսկային որոշման գնայինք այն դեպքում, երբ որ դա հստակ չափելի չի։ Պետեկամուտների կոմիտեի բացահայտումը հայտնաբերվել է Մաքսային հսկողությունից թաքցրած ապրանքների հերթական խմբականակը։ Արտակարգ պատար Երևանում շինարարանկել է 3-րդ հարկին նորոգվող բնակարանի պատշգամբից նա տեղում մահացել է։ Հենրիխ Մխիթարյանը դարձյալ վարձունքի վրա են Արսենալի փետրվար ամսվա լավագույն խաղացողն է ճանաչվել։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Արցախի նախագահական նստավայրում առաջին անգամ կայացել է Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստ, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Արցախի նախագահ Բակո Սահակյանի համանախագահությամբ։ Օրակարգի հիմնական թեման վերաբերել է Լեռնային Ղարաբաղի հիմնարձի խաղաղ կարգավորման գործընթացում ներկա իրավիճակի համատեղ գնահատմանը և համակարգված գործողությունների ուրվագծմանը։ Մեր ողորտների, մեր գերատեսչությունների, մեր նախարարությունների պատասխանատուները մի շարք հանդիպումներ են ունեցել, և այդ հանդիպումների ընթացքում ծնվել է այդ գաղափարը հրավիրելու անվտանգության խորհուրդների համատեղ նիստ։ Եվ կարծում եմ բոլորը համամիտ կլինենք, որ եղել է, կա և վաղն էլ կմնա մեր հայրենիքի համար իբրև առաջնահերթ խնդիր Արցախի Հանրապետության միջազգային, Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումը։ Մենք գիտենք դες այդ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը մի շարք հանդիպումներ էր ունեցել այս ընթացքում, և ես խնդրել եմ պարոն վարչապետին, որպեսզի մենք տեղեկանանք այդ հանդիպումների և այդ քննարկումների մասին։ Ես կտամ վարչապետի տեղեկություններ, որեր առաջ հանդիպել եմ ԵԱԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչին, բնականաբար խոսել ենք շփման գծում տիրող իրավիճակի մասին, ինչպես նաև բանակցային գործընթացի մասին, և այսօրվա այս խորհրդի, այս յուրահատուկ խորհրդի նիստը հնարավորություն կտա անդրադառնալու մեր տնտեսության խնդիրներին, մեր հանրային կյանքում տեղ գտած այդ զարգացումներին, և կնախանշենք հաջորդ մեր առաջադրանքները
որոնք անկասկած կբարձրացնեն մեր երկրի անվտանգության աշյանը և կնպաստեն ընդհանրապես մեր հայրենիքի զորացման ու շենացմանը։ Թույլ տվեք ողջունել էլ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդների համատեղ նիստը, որն աննախադեպ իրադարձություն է մեր հանրապետությունների գոյության ողջ ընթացքում։ Այս իրադարձությունը ունի շատ խորհրդանշական և մյուս կողմից շատ կոնկրետ իմաստ։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հարաբերությունները թևակողում են որակապես մի նոր փուլ։ Թե առաջիկայում ուրիշ ինչպիսի դրսևորումներ կարող են ունենալ այդ փուլը, թերևս մեր այսօրվա քննարկման կարևորագույն թեմաներից է։ Հարգելի գործընկերներ, 2018 թվականի դեկտեմբերի 9-ին Հայաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններից հետո սա իմ առաջին այցն է Արցախի Հանրապետություն և ուզում եմ ընդգծել, որ խորհրդարանական ընտրություններում իմ քայլը դաշինքը Հայաստանի ժողովրդից ուժեղ մանդատ է ստացել Արցախի Հանրապետության սուբյեկտության մակարդակը բարձրացնելու և արցախյան հիմնահարցի կարգավորման բանակցային գործընթացում Արցախի որպես հակամարտության հիմնական կողմի ներգրավվածության ուղված քայլեր անելու համար։ Սրանք կետեր են, որոնք առանցքային նշանակություն են ունեցել իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ես որպես ժողովրդի վստահության քվեն ստացած վարչապետ ըստ այդմ հետևողական քայլեր ենք ձեռնարկելու այս ուղղությամբ և այս հարցը եղել և շարունակելու է մնալ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ մեր քննարկումների կարևորագույն կետերից մեկը։ Հարկ եմ համարում ընդգծել, որ Արցախի ներգրավվածությունը բանակցային գործընթացում մեզ համար քմահաճույք չէ, ոչ էլ առավել ևս նախապայման, այլ պարզ արձանագրում այն բանի, որ Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցում առանցքային նշանակություն ունի Արցախի ներգրավվածությունը։ Այս դիրքորոշումը արտահայտում է մեր հարգանքը ոչ միայն Արցախի ժողովրդի և նրա իրավունքների, այլև բանակցային գործընթացի մասնակից մեր բոլոր գործընկերների նկատմամբ, որովհետև մենք իրապես շահագրգիռ ենք և ուզում ենք հասնել հարցի բացառապես խաղաղ կարգավորմանը և հավատում ենք բանակցային գործընթացին, որի արդյունավետությունը մեզ համար կարևորագույն առաջնահերթություն է։ Իսկ բանակցային գործընթացի արդյունավետության առումով այս հարցը, ինչպես նշեցի, առանցքային նշանակություն ունի։ Բանակցությունների մինչև այժմ հայտնի շրջանակը ըստ էության ներառում են շահագրգիռ բոլոր կողմերին բացի մեկից։ Այդ բանակցություններում ներկայացված է Ադրբեջանը, իդեմս նախագահ Ալիևի, վերջինս իդեպ ներկայացնում է նաև, ինչպես ինքն է սիրում ասել, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որովհետև այդ համայնքի ներկայացուցիչները հանդիսանալով Ադրբեջանի քաղաքացի մասնակցել են Ադրբեջանի նախագահական ընտրություններին և հետևաբար Ադրբեջանի նախագահին տվել են նաև իրենց ներկայացնելու լիազորություն, հետևաբար բանակցային սեղանի շուրջ Ադրբեջանի նախագահի ներկայությունը ապահովում է նաև ժամանակին Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների ներկայություն։ Այդ բանակցություններում ներկայացված է նաև Հայաստանի Հանրապետությունը, իդեպս երկրի վարչապետի, որը տվյալ դեպքում հանդես է գալիս որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված ներկայացուցիչ։ Հետևաբար Հայաստանի ժողովուրդը նույնպես ներգրավված է, ներկայացված է բանակցային գործընթացում։ Իդեմս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության բանակցային գործընթացում ներկայացված է նաև միջազգային հանրությունը։ Այս ամենը իհարկե լավ է ու չափազանց կարևոր, և մենք բարձր ենք գնահատում այն ջանքերը, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները ներդրել են և ներդնում են կարգավորման գործընթացում։ Բայց գլխավոր հարցը հետևյալն է. իսկ բանակցային գործընթացում ով է ներկայացնում Արցախի ժողովրդին, կամ ինչպես որոշ դեպքերում ասվում է, Ղարաբաղի հայությանը։ Խնդիրն այն է, որ բանակցային գործընթացում այսօր Արցախի ժողովրդին ներկայացնելու լիազորություն, լեգիտիմություն ունեցող որևէ ներկայացուցիչ չկա, որովհետև բանակցային սեղանի շուրջ ներկա չէ Արցախի ժողովրդի կամ ինչպես մեր որոշ գործընկերներ գերադասում են ասել, Ղարաբաղի հայության քվեն,
լիազորությունը ստացած որևէ սուբյեկտ։ Բազմիցս ասել եմ, որ Հայաստանի վարչապետը չի կարող նման լիազորություն կատարել այն պարզ պատճառով, որ Արցախի ժողովուրդը Հայաստանի ընտրություններին չեն մասնակցում, չեն քվեարկում եւ ուրեմն Հայաստանի վարչապետը չի մտնում Արցախի ժողովրդին ներկայացնելու լիազորություն ունեցող անձանց շրջանակի մեջ։ Եվ սա ոչ թե քմահաճույքի, նախապայմանի, այլ սովորական լեգիտիմության հարց է։ Իսկ լեգիտիմությունը ժամանակակից հարաբերությունների առանցքային գործոն է ոչ միայն ներքաղաքական, այլև միջպետական և միջազգային հարաբերություններում։ Ի դեպ, անհեթեթ են բոլոր այն մեկնաբանությունները, թե Հայաստանի կառավարությունը կամ վարչապետը այս դիրքորոշմամբ իրենց ուսերից թոթափում են պատասխանատվությունը եւ այն դնում են Արցախի իշխանության կամ ժողովրդի վրա։ Որևէ շահարկման տեղ չթողնելու համար հարկ եմ համարում ընդգծել. Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա եւ կմնա Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը եւ կշարունակի իր ներգրավվածությունը խաղաղության գործընթացում։ Հաջորդ կարևորագույն հարցը, որին անհրաժեշտ է պատասխանել, հետևյալն է. Իսկ Հայաստանի կառավարությունը ընդունում է արդյոք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշվող 3 սկզբունքները եւ 6 տարերը որպես բանակցային գործընթացի հիմք։ Սա իսկապես կարևորագույն հարց է, բայց այս հարցինի պատասխան մենք կարիք ունենք կարևոր պարզաբանումների։ Իսկ ինչ կարող են նշանակել այդ սկզբունքները գործնականում եւ ումն է դրանք մեկնաբանելու իրավունքը։ Սա կարևոր է, որովհետեւ այն, ինչպես այդ սկզբունքները մեկնաբանում է Ադրբեջանը, դրանք մեզ համար անընդունելի են։ Մենք իհարկե կարող ենք հանդես գալ այդ սկզբունքների սեփական մեկնաբանությամբ, բայց դա անիմաստ է, որովհետեւ մեր նպատակը ոչ թե լեզվակռիվն է, այլ արդյունավետ բանակցային գործընթացը։ Եվ հետևաբար բանակցային գործընթացի հիմք պետք է դառնա տարընթերցումների տեղի չտվող արձանագրումները, բայց համանախագահների կողմից առաջարկված սկզբունքները, տարերը, ինչպես արդեն նշեցի, վերջին 10 տարիներին ամենատարբեր եւ ամենատարածական մեկնաբանությունների տեղիք են տվել, եւ հետևաբար առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի, այսպես ասած, հիմնական հասկացությունների, 3 սկզբունքների եւ 6 տարերի պարզաբանումը, եւ մենք պատրաստ ենք նաեւ այսպիսի խոսակցության։ Հաջորդ կարևորագույն խնդիրը ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելն է։ Հարկ եմ համարում ընդգծել, որ ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելը չի կարող լինել բանակցություններում ներգրավված կառավարություններից որևէ մեկի առանձին խնդիրը, եւ դա համատեղ աշխատանք է։ Նկատի ունեմ, օրինակ, ադրբեջանական հանրությանը խաղաղության նախապատրաստելը ոչ միայն Ադրբեջանի, այլև Հայաստանի իշխանությունների մասնակցությամբ պետք է տեղի ունենա։ Հենց այս գիտակցումն էր, որին ստիպեց 2018 թվականի աշնանը Հայաստանի ազգային ժողովի ամբիոնից հանդես գալ մեր իրականության համար ըստ էության աննախադեպ մի հայտարարության, ասելով, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Սա իմ ներդրումն էր ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլև Ադրբեջանի ժողովրդին խաղաղության նախապատրաստելու գործում։ Ցավոք, Ադրբեջանի նախագահի կողմից մենք համարժեք հայտարարություններ, քայլեր չենք տեսնում։ Չնայած սրան, պատրաստ եմ շարունակել երկխոսությունը ոչ միայն Ադրբեջանի նախագահի, այլև Ադրբեջանի ժողովրդի հետ, որովհետև համոզված եմ, Ադրբեջանի ժողովուրդը խաղաղասեր է նույնքան, որքան Հայաստանի ժողովուրդը, որքան Արցախի ժողովուրդը։ Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունը տեղեկացնում է, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան 3-ուշերեկոյան ներավիրվել է մասնակցելու այսօր Արցախի Հանրապետությունում կայանալիք Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստին, սակայն տեխնիկական պատճառներով Հանրապետության նախագահը չի մասնակցել նիստին։
Արցախի եւ Արցախի շուրջ զարգացող իրադարձությունների թեման շարունակենք հեռանկարում։ Հեռանկարի տաղավարում է Հայաստանի վարչապետի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանը, շնորհակալություն։ Պարոն Գասպարյան, Արցախյան թեման է ամենաարդիականը, համանախագահները որքան ես հասկանում եմ, մերժում են բանակցությունների ձևաչափը փոխելը եւ պնդում են կարգավորման այն սկզբունքները, որոնք գոյություն ունեին 10-15 տարիների ընթացքում։ Ես ճիշտ եմ հասկանում նրանց հայտարարությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Համանախագահների հայտարարությունը, ես կարծում եմ, կարող է մեկնաբանվել շատ տարբեր ձև, ինչպես Երևանում, այնպես Բաքվում եւ Ստեփանակերտում։ Դրույթները շատ տարբեր են եւ իհարկե դա կազմվել է միջնորդների կողմից, որը ասենք ուրիշ հարց է, կխոսենք դրա մասին, բայց նրանց կոչը, որպեսզի զերծ մնալ ֆորմատը փոխել բանակցությունների եւ հատկապես եթե ուշադրություն եք դարձրել, հայտարարության մեջ նշված է, որ նրանք խրախուսում են Երևանի եւ Բաքվի միջև երկխոսությունը, որը կարծում են, որ շատ էֆեկտիվ է բանակցային գործընթացի համար եւ միաժամանակ նրանք որպես միջնորդ կխոսեն մյուս կողմերի հետ, որը ի նկատի ունեն Լեռնային Ղարաբաղը եւ Ստեփանակերտը։ Իհարկե այս պահին ես ճիշտ ասած չէի սպասում, որ որևէ արտառոց նոր հայտարություն պետք է անեին համանախագահները, քանի որ նրանք միջնորդ են եւ միջնորդը պարզ է իր միջնորդական գործունեության մեջ պետք է փորձի ամեն մի կողմին, այս դեպքում մենք ունենք 3 կողմ, մի բան տալ նախնական, քանի որ սա նոր փուլ է սկսվում Հայաստանում քաղաքական մեր փոփոխություններից հետո, սա բանակցությունների նոր փուլ է, որտեղ մենք նաեւ ունենք մեր նոր մոտեցումները։ Բնականաբար դրանք ամեն մեկին, կողմերից ամեն մեկին որպես միջնորդ իրենց գործն են արել, ինչ որ բաներ են փորձել տալ այդ հայտարարության մեջ, որը մի մասը Բավարարի Հայաստանին, մի մասը Ղարաբաղին, մյուս մասը Ադրբեջանին։ Հա, դուք ասում եք նոր փուլ, բայց եթե մնում են այն սկզբունքները, ու չակերտներում վերցնել մադրիդյան սկզբունքները, որոնք կային, ապա նրանք դեմ են ուրեմն նոր էջ բացելուն բանակցություններին։ Գիտեք ինչ, մենք մեր դիրքորոշումը այս պահին, ինչ որ կապված է Արցախի Հանրապետությանը հետ բերել բանակցությունների սեղան, շատ հստակ արտահայտել ենք բոլոր մեր բանակցություններում, ինչպես Եակամեսկի խմբի համանախագահների հետ հանդիպման ժամանակ, հանդիպումների ժամանակ, ինչպես էլ նաև մեր արտաքին քաղաքականության երկկողմ կամ բազմակողմ բոլոր հանդիպումների ժամանակ։ Այսինքն 2018 թվականի մայիս ամսից, երբ եղավ մեր այս քաղաքական մեծ փոփոխությունը, աշխարհը լսել է, որ Հայաստանը պատրաստ է բանակցել, պատրաստ է շարունակել աշխատել ԵԱԿ-ի Մինսկի խմբի խաղաղորդընթացում, բայց պարտադիր է, որպեսզի Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցությունների սեղան։ Ընդ որում, սա մենք ինչ-որ նոր բան չենք ասում, ինչպես դուք գիտեք, 90-ական վերականգնում ենք, այսպես ասած։ Մենք վերականգնում ենք, եւ եթե ճիշտ եմ հիշում, 1995 թվականին եղավ ԵԱԿ-ի գործող նախագահողի ամփոփումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, եւ այդ ամփոփման մեջ ԵԱԿ-ի գործող նախագահողը, հաստատելով նախկինում գոյություն ունեցող ԵԱԿ-ի բոլոր փաստաթղթերը, եւս մեկ անգամ վերահաստատեց, որ այս հակամարտության մեջ գոյություն ունի 2 պետություն, բանակցային կողմ, դա Հայաստանն է եւ Ադրբեջանը, եւ եւս մեկ հակամարտության կողմ, Լեռնային Ղարաբաղը։ Եվ այդ փաստաթղթի մեջ նույնիսկ նշված է, որ ամբողջ բանակցային գործընթացում այս 3 կողմը, Հայաստանը, Ադրբեջանը եւ Լեռնային Ղարաբաղը պետք է մասնակցեն ներառյալ մինչեւ Մինսկի կոնֆերանս։ Հիշում եք, այն ժամանակ այդպիսի մոտեցում կար, որ Մինսկի կոնֆերանսը պետք է գումարվի, այո, որտեղ պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Հիմա մենք խոսում ենք ռեֆերենդումի մասին, բայց ուզում եմ ասեմ, այդ բոլոր փաստաթղթերում, որոնք եղել են 90-ականներին, Լեռնային Ղարաբաղը արցանագրված է եղել որպես բանակցությունների կողմ, առավել եւս, երբ որ ընդանում էին հրադադարի հաստատումից հետո, նախ հրադադարի հաստատմանը մի պահ վերադառնանք, այն միակ փաստաթղթերից մեկն է, որը իրոք այս խաղաղ գործընթացում լուրջ առաջընթաց է արձանագրել,
եւ ստորագրվել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև 94 թվականի մայիսի 12-ին, հետո եթե ճիշտ եմ հիշում, եւս մեկ անգամ վերահաստատվեց եւ երեք կողմն էլ ստորագրեցին, այսինքն այդ հրադադարի հաստատումից հետո, երբ որ ընդանում էին բանակցությունները մեծ քաղաքական պայմանագրի շուրջ, սկզբից ռուսական առանձին միջնորդության, հետո հիշում եք միջնորդությունները միացան Ռուսաստան-Շվեդիա, դարձան համանախագահող եւ այլն, այդ ինստիտուտը աստիճանաբար փոխվեց, բանակցությունների սեղանի շուրջ նստած էին միջնորդը, Հայաստանի պատվիրակությունը, Ադրբեջանի պատվիրակությունը եւ Ղարաբաղի պատվիրակությունը։ Ձևաչափը պարզ է, պարոն Գասպարյան, խոսքը լուծման ծրագրի մասին է, նոր ծրագրի, թե այն ծրագրերի, որոնք արդեն քննարկվել են նախորդ իշխանությունների ժամանակ։ Ծրագիրը դեռ առայժմ հայտարարություն է, հայտարարություն է մամուլի համար, եւ պարզ է, որ որևէ միջնորդական առաքելության մեջ, հատկապես երբ որ խոսքը գնում է նման շատ զգայուն հակամարտության կարգավորման մասին, հայտարարությունը մամուլի համար կլինի ավելի նեղ եւ ավելի սեղ ձևակերպումներով, քան թե այն մեծ առաջարկությունները, որը միջնորդները կներկայացնեն կողմերին, բայց կարծում եմ վերադառնալով այդ կետերին, որոնք ներկայացված են հայտարարության մեջ, որևէ նոր բան ես չեմ տեսնում, եւ միևնույն ժամանակ պետք է արցանագրել, այսինքն հիմա կարծում եմ մեր դիվանագիտությունը պետք է շատ նպատակամղված աշխատի, որպեսզի Ղարաբաղը որպես բանակցությունների կողմ անպայման վերադառնան, որում այստեղ շատ նոր բաների ասելու կարիք չկա, քանի որ միջնորդները իրենք գիտեն եւ իրենք են դա արցանագրել։ Ես կուզենայի ձեր ուշադրությունը 4 սկզբունքի վրա դարձնեի, որոնք պետականության էլեմենտներ են եւ ստանդարտներ։ Առաջինը դա բնակչությունն է։ Ղարաբաղում բնակվում է մոտ 150,000 մարդ եւ մշտական բնակչության մասին է խոսքը։ Երկրորդը դա սահմաններն են այդ միավորի, չէ՞, այսպես ասենք, քանի որ դեռ Ղարաբաղը ճանաչված պետություն չէ, այդ սահմանները գոյություն ունեն, Լեռնային Ղարաբաղը ունի բաներ ավել ունի դրանից։ Երրորդը դա կառավարությունն է եւ պետական ինստիտուտները, որոնք կան, եւ չորրորդը իհարկե Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կարողությունները հարաբերություններ հաստատել արտաքին աշխարհի հետ, ուրիշ պետությունների հետ։ Այսինքն պետականության այս 4 ստանդարտները գոյություն ունեն Ղարաբաղում, եւ ես կարծում եմ, որ այս ամենը խոչընդոտ չի լինելու, որպեսզի մեր արտաքին գործերի նախարարությունը եւ ընդհանրապես մեր դիվանագիտությունը աշխատի եւ այս սկզբունքներով Ղարաբաղը որպես հակամարտության կողմ, որպես բանակցությունների կողմ շարունակի մասնակցի։ Դուք ասացիք նոր բան չեք տեսնում այս ծրագրում, իսկ վտանգավոր բան տեսնում եք, այսինքն Ղարաբաղը շրջապատող տարածքների վերադարձ, այդ կետի մեջ վտանգավոր բան տեսնում եք թե չէ։ Դրա մասին 20 տարի խոսել են Հայաստանի իշխանությունները, երբ որ վերջի, ասենք 98 թվականից, եկեք վերցնենք այս շրջանը, 98 թվականից մինչև 2018 թվականը, եւ երկրորդ եւ երրորդ նախագահի օրոք բանակցությունները, որոնք ընթացել են, դա եղել է մաս առաջարկ։ Ճիշտ էին նրանք, որ խոսում էին դրա մասին, այսինքն ինչպես կարող են չխոսել, եթե դու բանակցում ես ու փորձում ես հարցը կարգավորել, այդ տարածքները, որոնք միջնորդները կարծում են եւ կա ավտակության խորհրդի բանաձև, որով կոչ է արվում, որ Հայաստանի իշխանությունները իրենց ազդեցությունը դնեն Ղարաբաղի վրա, որպեսզի այդ տարածքները վերադարձվեն, դա միշտ միջնորդները դնելու են որ առաջարկների մեջ։ Մենք պետք է համաձայնենք դրան։ Դա արդեն բանակցությունների հարց է, այնպես դու ինչ ես տարում այդ տարածքի դիմաց։ Տարբեր բանաձևեր կան, չէ՞, այսինքն տարածքներ կարգավիճակի դիմաց, եւ փաստորեն որ նայում եք այս առաջարկի հերթականությանը, այնտեղ առաջի տողը գրված էր այդ Ղարաբաղից դուրս գրավյալ տարածքների վերադարձը, հետո չգիտես ինչի խաղապա օպերացիա վերջում էր գրված։ Դա սովորաբար երևի դա այդ հերթականությունը այս պահին էական չի եղել մամուլի համար, բայց դրանք սովորաբար միշտ են դրվել, որովհետև երբ որ մենք տնդել ենք, որ այդ տարածքները շատ հարմար բուֆերային գոտի է եւ դա անվտանգության գոտի է,
որպեսզի մենք կարողանանք վաղը կանխարգելել որևէ հարձակում Ղարաբաղի վրա։ Միջնորդների փաստարկը եղել է, որ խաղապագործողությունը կարող է փոխարինել եւ դառնա այն անվտանգության երաշխիքը, որպեսզի ռազմական գործողություններ չվերսկսվեն։ Այսինքն Հայաստանը մոտավորապես այս շրջանակներում է բանակցելու Փաշինյանը այս շրջանակներում է բանակցելու Ալիևի հետ։ Գիտեք ինչ, նախ եւ առաջ մենք թվում է մենք ձևաչափի հարցը պետք է լուծենք, որպեսզի Ղարաբաղը վերադառնա բանակցությունների սեղան։ Իսկ միջնորդները ինչ կառաջարկեն եւ մեր մեկնաբանությունները ինչ կլինեն, դա արդեն ժամանակի հարց է։ Մենք անթադ խոսում ենք Ադրբեջանի ոչ կոնստրուկտիվ լինելու մասին, բայց նրանց դիրքորոշումը պետք է ասել հետևողական է. Սաֆարովի արդարացումից, ապրիլյան պատերազմից, չգիտեմ, Երևանը գրավելու հայտարարությունից, նրանք միշտ նույն բանն են ասում եւ ասում են արավելագույնը կտանք բարձր ինքնավարություն Լեռնային Ղարաբաղին։ Արդյոք մենք պետք է լինենք զիջողական այս պարագայում եւ բողոքենք նրանց ոչ կոնստրուկտիվ լինելուց։ Բողոքելու կարիք բացարձակապես չունենք։ Եթե խոսքը գնում է զիջումների մասին, այդ զիջումները վերաբերում են ոչ մի կողմին, բնականաբար զիջումները պետք է լինեն երկու կողմին, երկու կողմից, այսինքն առայժմ զիջումների մասին խոսելը դեռ վաղաժամ է, քանի որ սա նոր փուլ է եւ ինչպես ես ասացի, մենք արցանագրել ենք Արցախի վերադարձը բանակցությունների սեղան, դա պետք է լինի այս պահին կարևորը, քանի որ վարչապետը արդեն հայտարարել է, որ ինքը կարող է խոսել Հայաստանի անունից, որովհետեւ նրան ընտրել է Հայաստանի ժողովուրդը։ Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչները, դա հարցի ուրիշ կողմն է։ Դա մեկ, երկրորդն էլ Ադրբեջանի կողմից դուք ասում եք, որ նրանք զիրքորոշումը հետևողական է, հատկապես ինչ վերաբերվում է կարգավիճակին եւ այլն, բայց այնտեղ ուրիշ խնդիր էլ կա, ներքին խնդիր էլ կա, որովհետեւ Ադրբեջանը միշտ փորձել է իր ներքին խնդիրները գցել արտաքին թշնամու վրա։ Տեսեք, Ադրբեջանում այսօր ասենք ամսական մարդկանց աշխատավարձը կարող է լինել մոտ 155 մանատ, որը եթե փոխեք դոլարի էկվիվալենտի կլինի մոտ 90 դոլար, այսինքն մարդիկ ապրում են օրը 3 դոլարով Ադրբեջանում։ Այս սոցիալական եւ տնտեսական խնդիրները, որոնք գոյություն ունեն Ադրբեջանին, միշտ Ադրբեջանի ղեկավարությունը փորձել է գցել արտաքին թշնամու վրա, հայերի վրա, ասելով, որ այս խնդիրները կլուծվեն, երբ որ Ղարաբաղի հարցը լուծվի։ Իրականության մեջ այդ նոմինալ պատերազմի մեջ լինելը, ստատուս կվոն, նույնպես ձեռ է տվել նրանց, որպեսի պահեն այդ սոցիալական եւ տնտեսական խնդիրների լուծումը, որոնք չեն կարող լուծել, եւ գցել արտաքին թշնամու վրա։ Այսպիսի դիրքորոշում է հայտնում նաեւ այս տաղարում, որ նրանք խոսում են ուժի դիրքերից, եկեք մենք էլ խոսենք ուժի դիրքերից։ Նրանք առավելապաշտ են իրենց պահանջներում, եկեք մենք էլ առավելապաշտ լինենք, ասենք, որ մենք էլ ուզում ենք, որ Արցախը միանա Հայաստանի։ Դա արդեն խոսվում է ու միշտ խոսացել է վերջի 20 տարվա մեջ։ Ես կարծում եմ, որ դարեր շարունակ, այո, ռազմական ուժը միշտ գերակայել է միջազգային հարաբերություններում, այսօր էլ դա չի փոխվել, բայց այսօրվա աշխարհում բացի ռազմական ուժից չափազանց կարևոր է, որպեսզի Հայաստանը կարողանա ինտեգրացվել միջազգային տնտեսության մեջ։ Եվ ոչ միայն Հայաստան, այլ նաև մենք պետք է օգնենք Ղարաբաղի զարգացմանը։ Օրինակ շատ ողջունելի է, երբ որ մեր անվտանգության խորհրդի նիստը տեղի է ունենում Արցախում։ Ես կարծում եմ, որ հոյակապ կլիներ, եթե մեր ավանդական կուսակցությունները, օրինակ դաշնակցությունը, ռամկավարները, հնչակյանները իրենց ժողովները անցկացնեին Շուշին կամ Ստեփանակերտում, բայց հաճախ անեին, ոչ թե մեկ անգամ, երկու անգամ։ Ես հասկանում եմ, որ Բեյրութ ու Փարիզը լավ քաղաքներ են, բայց շատ կարևոր է, որպեսզի մեր կուսակցությունները ավանդական հայկական լինեն Ղարաբաղում, կոնֆերանսներ անեն, նաև մեծ դեր ունեն մեր արվեստագետները, երաժիշտները, որպեսզի Շուշիում եւ Ստեփանակերտում պարբերաբար միջոցառումներ անցկացվեն, նույնպես օրինակ Ավրորա հումանիտար ծրագիրը շատ լավ կլիներ, եթե ասենք, չգիտեմ, տարիներից մեկում անցկացվեր Շուշիում, կամ Գանձասարի պես արժեք ունենք Ղարաբաղում, եւ կարծում եմ, որ 13-րդ դարի չքնաղ արժեքներից է, որ կարող, կարծում եմ, մեր առաքելական եկեղեցին էլ կարող է շատ միջոցառումներ անցկացնել Շուշիում եւ Ստեփանակերտում, եւ ընդհանրապես հայությունը, որ սկզբից միշտ ակտիվացնի կյանքը Ղարաբաղում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր Հայաստանի վարչապետի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանը։
Արցախի շուրջ վերջին զարգացումների թեման շարունակենք միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյան հետ։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, շնորհակալ ենք մեր հրավերի ընդունելու համար։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Տեսեք, ԵԱԿ-ը Մինսկի խմբի հայտարարություն, ԵԱԿ-ը նախագահի այդ տարածաշրջան, սկզբում Բաքու, հետո Երևան, Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդի համատեղնիստ, զորավարություններ հարձակողական Ադրբեջանում, այս բոլոր իրադարձությունները փոխկապակցված են նաև այն իմաստով, որ գրեթե նույն ժամանակահատվածում են տեղում։ Իհարկե փոխկապակցված են, և թերևս ուշադրություն դարձնենք, որ դրանք բոլորը տեղի ունեցել այն բանից հետո, երբ Մյունխենում տեղի չունեցավ ոչ միայն Փաշինյան Ալիև հանդիպում, և նրանք երկուսով չմասնակցեցին այդ կոնֆերանսին, այլ նաև անգամ տեղի չունեցավ Մամեդյարով Նացականյան հանդիպում արտգործնախարարների մակարդակով։ Եվ սա ցույց էր տալիս, որ ճգնաժամային մի հարց կա այս երկխոսությունը շարունակելու առումով։ Բնականաբար դժվար չէր ենթադրել, որ խոսքը վերաբերվում էր բանակցային ֆորմատի վերականգնման, որովհետև Հայաստանը 8-9 ամիս է, Հայաստանի նոր վարչակազմը ըստ էության հայտարարում է, որ Արցախի անունից չի բանակցելու, չունի այդպիսի մանդատ, և բնականաբար Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը կարելի ասել մի տեսակ անդրադարձներ ամեն ինչին։ Իհարկե այնտեղ ամեն ինչ չէր, որ միանշանակ էր կամ անգամ հասկանալի էր, թե կոնկրետ ում է ուղղված, հենց խոսքը վերաբերվում է միակողմանի փոփոխություններին ֆորմատի, որտեղ այնինչ առաջարկում է Հայաստանը, դա ֆորմատի փոփոխություն չէ, դա ֆորմատի վերականգնում է լիարժեք բանակցային ֆորմատի, մի բան, որի մասին հայտարարել է նաև Հայաստանի նախկին իշխանությունը, իդեմս նախկին նախագահ Սերժ Սարգսյանի, և այսպես շարունակ, բայց ֆորմատի փոփոխություն թերևս առաջարկել է Ադրբեջանը, խոսքը վերաբերվում է խնդիրը Մինսկի խմբից այլ միջազգային կազմակերպություն, օրինակ ՄԱԿ տեղափոխելուն, խոսքը վերաբերվում է համանախագահների այսպես ասած կազմի վերանայմանը, որովհետև նրանք բացահայտ մեղադրում էին համանախագահ երկրներին պրոհայկական լինելու մեջ, այսինքն Մինսկի ֆորմատի փոփոխություն թերևս առաջարկել է Ադրբեջանը, ոչ թե մեկ այլ կողմ ներգրավելու բանակցություններին։ Վերջերս Մնացականյանը ամեն դեպքում հայտարարեց, որ սպասվող հանդիպումը Փաշինյան Ալիև շատ հեռու չէ, իսկ ժամկետներն են որոշակիորեն ուրվագծվում։ Մի կողմից Ադրբեջանը չի համաձայնում Փաշինյանի առաջարկին, որ բանակցային կողմ պետք է դառնա, և հակառակ փոխհամաձայնությունը չկա, ԵԱԿ-ն է հայտարարություն անում։ Այդ դեպքում ինչպիսին կլինի այդ հանդիպումը։ Չվախենանք որևէ ձևով ճգնաժամերից, որովհետև բանակցել հանուն բանակցության ուղղակի սա պետք չէ, մենք այդպիսի սխալ թույլ ենք տվել անցած տասնամյակներում, և ուղղակի իհարկե բանակցությունները պահպանելը կարևոր է, իհարկե բանակցությունը տարածաշրջանի իրավիճակը պահպանելու և Հայաստանի այսպես ասենք հանձնառությունը խաղաղության գործընթացին ընդգծելու, և նաև ինչու ոչ խաղաղության միջոցով կամ քաղաքական եղանակով խնդիրը կարգավորելու հեռանկար է, թեկուզ և ցածր հավանականությամբ, բայց նաև այդ բանակցություններում չես կարող զոհաբերել սեփական շահերը, անտեսել, որովհետև ցավոք սրտի, այո, եթե շահագրգռված ես ստատուս քվոյի պահպանության հարցերում, կարող ես թույլ տալ աղավաղեն ֆորմատը, աղավաղեն խնդրի էությունը, բայց ես կարծում եմ այսօր Ստեփանակերտում Հայաստանի Հանրապետության վարչապետի արած հայտարարությունները թերևս բավականին զարմացնող էին իրենց անկեղծության մեջ, և ես կարծում եմ, որ մի քանի առումներով այն ճիշտ էր, ուղղակի հարց բարձրացնելով, որ լավ, ես բանակցում եմ Հայաստանի անունից, որովհետև այդ մանդատը ունեմ, ես ունեմ բավարար լեգիտիմություն այդ մանդատի շրջանակներում կատարելու Հայաստանի 3 ուղղության պարտավորությունները, առաջինը Արցախի միջազգային անվտանգության երաշխավորի պարտականությունը, երկրորդը Արցախի միջազգային սուբյեկտայինության բարձրացման պարտականությունը, և երրորդը Արցախին բանակցային գործընթաց վերադարձնելու ուրեմն ուղղությունը, բայց հարց է ծագում, ով է ներկայացնելու այդ բանակցություններում, որոնք պլանավորվում են կամ որոնց մասին դուք ակնարկում եք կամ արտգործնախարարն է ակնարկում, ով է ներկայացնելու այդ ուրեմն հանդիպման ընթացքում Արցախին, ով է խոսելու նրա կարգավիճակի, նրա անվտանգության մասին,
սա հարցեր են, որոնք ի վերջո վերին աշխարհին լեգիտիմ են։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաշալի հասկանում է, որ պահանջը միանգամայն օրինական է։ Միգուցե քաղաքական իրացման տեսանկյունից խոչընդոտները շատ են, բայց ներեցեք դա Հայաստանի խնդիրը չէ։ Ի վերջո անգամ Ռոբերտ Քոչյանը, որի օրոք դուրս թողնուվեց Արցախը բանակցությունների սեղանից, ինքը չի հայտարարել, որ կա մեկ սուբյեկտ, ինքը հայտարարել է, որ ես որպես ծագումով արցախցի բանակցում եմ երկու սուբյեկտի անունից, բայց խոսել նրա մասին, որ բանակցային գործընթացում չի եղել Արցախ, ներեցեք դա կներեք, դա արդեն նշանակում է հակված չլինել խնդիրը խաղաղ ճանապարհով կարգավորելու։ Վարչապետը նշեց, որ անհրաժեշտությունը Արցախի մասնակցությունը, դա քմաճույք չէ, պարտադրանք չէ, այլ ուղղակի անհրաժեշտությունը, ինչպես եւ սպասում են, շատ արագ Ադրբեջանի արտգործնախարարությունը արձագանքեց վարչապետի խոսքերին եւ բառացիորեն հետեւյալն է նշել, եթե մամուլի խոսնակը Լեյլա Աբդուլայևան հետեւյալն է նշել, թե եթե Հայաստանը Խանկենդիում անցկացնում է անվտանգության խորհրդի նիստ, ապա ես մեջբերում եմ ուղղակի Լեռնային Ղարաբաղի հայերին բանակցային գործընթացի ներգրավելու փորձեր ձեռնարկելու անհրաժեշտություն չկա։ Հավանաբար նկատի ունեն, որ եթե Արցախում Ստեփանակերտում այդ հանդիպումը տեղի ունենում, համատեղ կնարկում է տեղի ունենում, Հայաստանը կարող է լիովին նաև ներկայացնել Արցախի շահերը, Արցախի դիրքորոշումը։ Երկրորդ բլոկով, որը շատ առանձնանում է, քիչ առաջ է հրապարակվել այդ վարչապետի, տարօրինակ չէ, զարմանալի չէ, շատ խղճուկ է իրականում պատասխանը, համոզիչ չէ, որովհետև ներեցեք դա չափանիշ չի կարող լինել, առավելես համոզիչ չի կարող լինել։ Նույնիսկ դրամաբանության մեջ համոզիչ չէ, քան որ մինչ այդ պետք էր որ մասնակցեր, բայց քան որ այսօր նիստ արել են, այսօրվանից պետք չէ։ Այդ նույն դրամաբանությամբ Բաքվում պետք է որ տեսնեմ, որ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի նախագահի Բակո Սահակյանի համաղեկավարությամբ երկու պետությունների ըստեյության անվտանգության խորհրդի նիստերի անցկացումը, թեկուզ եւ արտագնա Հայաստանի տարածքից, սա նշանակում է Հայաստանի կողմից դեֆակտո ճանաչում Ստեփանակերտի։ Հիմա իհարկե հասկանալի է, որ Ադրբեջանը չի տեսնում այն, ինչ ցանկալի չէ, որովհետև իրականում ճիշտ հակառակը, Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ նաեւ Հանրապետության նախկին իշխանություններն էլ փորձել են նման քայլերով մշտապես ընդգծեն սուբյեկտայինությունը եւ ըստ էության կանգնել եւ խոսել Ստեփանակերտում ու ասել, որ իհարկե Հայաստանը միայնակ չի թողնելու Արցախին, սա չի նշանակում, թե Հայաստանը պրոբլեմները լցնում է Արցախի վրա, բայց նաև սա չի նշանակում, որ Հայաստանը Արցախցուց ունի մանդատ բանակցելու նրա ապագայի շուրջ։ Հետևաբար Ադրբեջանի փաստարկները ամենևին համոզիչ չեն կարող լինել, առավել եւս այդ դեպքում Ադրբեջանի արտգործնախարարությունը պետք է բացատրություն տա, թե ինչու մինչեւ 98 թվականը այնուամենայնիվ բանակցում էին Արցախի հետ եւ ինչու այդ դեպքում անգամ Մինսկի խմբի համանախագահները դատաշրջանային այց կատարելիս պարտադիր Երևանից հետո այցելում էին նաև Ստեփանակերտ։ Այսինքն եւ Նիկոլ Փաշինյանը այսօր իդեպ ոչ այս խնդրի մասով, այլ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ շարադրված կամ հիշատակված այդ 3 սկզբունքների ու 6 խնդիրների մասին խոսելիս մի շատ կարևոր թեմա բարձրացրեց։ Ի վերջո որտեղ է այն երաշխիքը, որ մենք բոլորս եւ առաջին հերթին Ադրբեջանը նույն բանը տեսնում եւ նույն բանն ենք հասկանում, նույն բանը կարդում եւ նույն բանն ենք հասկանում, որովհետեւ երբ Նիկոլ Փաշինյանը մի առանձին բլոկով առանձնացրեց այդ 6 խնդիրների նկատմամբ Հայաստանի դիրքորոշման շարադրելու խնդիրը, նա ուրիշ ոչինչ չասաց, այլ դրեց ըստ էության միասնական լեզվի եւ միասնական ընկալման խնդիրը, որը չափազանց կարեւոր է, որը համարտադրությունը լինելու այդ միասնական լեզվով այդ 3 սկզբունքներն ու 6 խնդիրները ներկայացնում։ Մինսկի խմբի համանախագահների ֆունկցիան ո՞րն է։ Բայց եթե հասկացանք, որ նրանք մանդատ չունեն Ալիևին պարտադրելու, հասկացանք, որ նրանք մանդատ չունեն կողմերին ցուցանելու, թե ով է հրադադարի ռեժիմը խախտում կամ ով է պատերազմ ցանձազերծում, բայց ունեն պարտականություն օգնելու որպես միջնորդ կողմերին գտնելու լուծումներ, եւ եթե կողմերի այստեղ հարցը անգամ նրանում չէ, որ կողմերը պատկասում են տարբեր լուծումներ, հարցը նրա մասին է, եւ դրա մասին նաեւ շեշտել են իդեպ
իրենց հայտարարության մեջ, որ առաջադրված 6 խնդիրներ եւ 3 սկզբունքները պետք չէ ընդրողաբար կարդալ ըստ երևույթին եւ ակնհայտորեն այս դիտողությունը արվել է ադրբեջանական կողմին, որը շարունակում է իրականությունը եւ փաստերը մեկնաբանել յուրովի։ Պարոն Սաֆարյան, Նիկոլ Փաշինյանի այսօրվա խոսքը կարելի համարել ինչ-որ իմաստով հայկական տեսակետի կոշտացում, հայկական մոտեցման կոշտացում, որովհետև այն ըստ էության անմիջապես հետևեց ԵԱԿ-ի Մինսկի խմբի հայտարարության այն մասին, որ պետք չէ հայտարարություններ անել ձևաչափի փոփոխության մասին։ Դա եւ նաեւ այս հարցը կապակցելով առաջին հարցին, ադրբեջանի զորավարությունների հարկը այժմ որոշակի դիրքավորում գնում է, որովհետև ադրբեջանը այսպես ասած բավարարված չլինելով պրոցեսի ընթացքից փորձում է հերթական անգամ մկաններ ցուցադրել, ինչպես նշեցիք, զորավարժություններ անցկացնելով։ Հայկական կողմը իդեպ շատ զարմանալի է, միգուցե իսկապես նման ճգնաժամերից հետո մենք ակնկալեինք հայկական կողմի դիրքորոշումների խստացում, բայց Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումներում բացարձակապես որևէ փոփոխություն չկա, այն առումով, որովհետև նա կրկնում է այն, ինչ նախկինում է արել, ըստ որում թույլ չի ալիս հենց նույն ադրբեջանական կողմի սխալը, երբ Իլհամ Ալիևը կարող էր սեփական երկրում ուրեմն այսպես ասած առյուտ պատրել եւ խոստանալ սեփական ժողովրդին վերադարձնել Երևանը, Նիկոլ Փաշինյանը դա չի անում։ Եւ ամենահետաքրքիրը ինձ համար թերևս այսօրվա խոսքում նրա շատ վերինաշանի հետաքրքիր անդրադարձն էր այդ 6 խնդիրներին։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը երբեք չհայտարարեց, որ ինքը բանակցությունների համար հիմք է ընդունում դա, ըստ որում դրա պատճառն էլ ասեց, ես դա չեմ անելու, որովհետև մինչև հիմա հասկանալի չի, այս նույն 6 կետերը, որ Իլհամ Ալիևը կարդում է, արդյոք նույն ձևով է հասկանում, որ ինքն էլ պիտի զիջումների գնա, թե հասկանում է այնպես, ինչպես մինչև այժմ մենք լսել ենք։ Եվ սա մի խնդիր էր, որը բանակցային արվեստի տեսանկյունից ցավոք սրտի չի կարևորվել նախկինում։ Եվ մենք թույլ ենք տվել այսպես ասենք ահավաղում բանակցային խաղի կանոնների, այսօր Նիկոլ Փաշինյանը ուղղակի դասեր քաղելով նախկին փորձից վերինաշենից գործավորությունը ցույց տալիս, եւ ես այն տպավորությունը ունեմ, որ Հայաստանի այն ինչ որ դուք ասում եք կոշտ դիրքորոշում, թե թերևս Հայաստանի դիրքորոշումների մեջ մտնում է այդ 6 խնդիրների խաղակարտերը վերասահմանելու հարցը, որը թերևս վերինաշանի կարևոր է, այնքան կարևոր, որքան ասենք Արցախին բանակցային գործընթացի կողմ դարձնելը, որովհետև ծուղակ կա այստեղ։ Եթե Հայաստանը դիրքորոշում հայտնի այդ 6 խնդիրների նկատմամբ, այ Լեյլա Աբդուլայևան կամ չգիտեմ որևէ մեկը Ադրբեջանում բռնելու են եւ ասելու են, ահա Հայաստանը, եթե ինքը ասում է ինչին է համաձայն, ուրեմն ինքը ընդունում է, որ կոնֆլիկտի կողմն է։ Հայաստանը մի քանի առումներով զգուշավորություն է պահպանում եւ ոչ միայն հետագայի երկաժամկետ կտրվածքով չարերեսվելու համար բանակցային այսպես ասած փոխզիջումային տարբերակի դաժանությունների եւ նաեւ սեփական հասարակության արժեքներից խոսումների հետ։ Եվ լայշակի մասին մի քանի բառով 2 րոպեից համաներ փորձենք տեղավորվել, գալիս է Հայաստան Ադրբեջանից հետո, ասում են Ներսեկով Միրոսլավ Լայչակը նախագահ ադրբեջանամեն դիրքորոշում ունի, անձնական շահեր ունի, ընդհուպ Սլովակիա, նաև Զենքի հետ կապված խոշոր սկանդալ եղավ, գալիս է ինչ-որ բան ասելու հայկական կողմին, ինչ է ասելու ըստ ձեզ, եթե այդպիսի տեսակետ կա, որ պրոադրբեջանական է դիրքորոշումը։ Ինչ սերը դուր գալ, որ արդեն ոչ թե հայկական կողմին են բան ասում, այլ հայկական կողմն է ինքը բան ասում եւ պահանջում մյուսներից դիրքորոշում, ինչպես որ մենք տեսանք Մինսկի խմբի համանախագահների վերջին հայտարարությունը։ Հիմա մենք իհարկե պիտի շատ ստապ լինենք, հասկանանք, որ Մինսկի խմբի համանախագահները երբեք որևէ կողմի շահերը չեն ներկայացնում, նրանց ասածները կարող են մեզ դուր գալ, մեզ դուր չգալ, բայց նրանց պարտականությունը դա է, եւ այս կտրվածքով ինձ դուր է գալիս, որ Հայաստանը ինքն է վիճակ ստեղծում, Հայաստանը ինքն է ձեռնոցնետում դրական իմաստով, կասկածի տեղ չի թողնում խաղ գործընթացի նկատմամբ իր շահագրգռվածության մեջ ոչ միայն հայտարարությունների, այլ նաև անգամ գործնական քայլերի առումով, եւ այս առումով թերևս խառնվելու հերթը եւ ռեակցիա տալու հերթը մյուսներին է, այդու վերջում խմբի համանախագահին։ Հայտնի արտահայտությունը վերջին շրջանում շատ շրջանառվող ժողովրդներին նախապատրաստել խաղաղության, իսկ գուցե պատերազմի կամ որն է այդ դրական հենքը, որի հիման վրա պետք է նախապատրաստել խաղաղության։ Գիտեք, Արցախին բանակցային
գործընթաց վերադարձնելը, հասարակությունների առջև լիդերների պատասխանատու խոսքը, խաղաղությանը միտված խոսքը, սրանք բոլորը լակմուսի թղթեր են, որովհետև խաղի կանոնը մեկն է, մինչև հասարակությունները հավանություն չտան, կարգավորման որևէ տարբերակ կյանքի չի կոչվելու։ Սա 90-ականների կեսից դրված և անփոփոխ խաղի կանոն է, որը գործելու է բոլոր նախագահների, բոլոր ղեկավարների և բոլոր բանակցողների դեպքում։ Եվ այս կատարվածքով ուղղակի Հայաստանը իսկապես չափազանց ազնիվ է իր քայլերում, ոչ միայն գործնական մակարդակով չխուսափելով խոսել խաղաղության մասին կամ խաղաղության անգամ դիմակայելով ներքին քննադատության, այլ նաև ես կարծում եմ բավականին պատշաճ անցնում է թեստը, ի տարբերություն Ադրբեջանի, որը հենց այսօրերին իդեմս այդ զորավարժությունների և մկանների ցուցադրության, իդեմս խեղաթյուրող հայտարարությունների ուղղակի ցույց է տալիս, որ խաղաղությանը անպատրաստ կողմը թերևս Ադրբեջանն է։ Եվ սա է, որ պիտի լսի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահողը առնվազն Երևանում և Ստեփանակերտում։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, մեր հյուրը միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանն էր, շարունակենք թվարկումը։ ԵԱԿ-ի առաքելություն հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացրել Արցախի և Ադրբեջանի սահմանին Հադրութի շրջանից դեպի հյուսիսարևելք ընկած հատվածում։ Դիտարկումը անցել է նախատեսված ժամանակացույցի դիտարկման առաքելության արցախյան կողմից ուղեկցել են Արցախի Հանրապետության արտաքին գործերի և պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ ԵԱԿ նախագահ Միրոսլավ Լայչակը այսօր ժամանում է Հայաստան, Սլովակ Պաշտոնյան նախապես հայտարարել է, որ Երևանը բերելու Արցախյան հակամարտության խնդրի կարգավորման մի շարք գաղափարներ։ Հայաստանից առաջ ԵԱԿ նախագահ նախորդ շաբաթ դեռ այցելել էր Ադրբեջան, որտեղ մի շարք հայտարարություններ էր արել, որոնք հակասում են պաշտոնական Երևանի սկզբունքներին։ Տարածաշրջանային այցի համատեքստում ԵԱՀԿ նորընտիր Սլովակ նախագահը առաջինը Բաքու այցելեց։ Վերլուծաբաններն ասում են, դա պատահական չէ։ Սլովակիայի ներկա կառավարությունը վերջին տարիներին սերտ կապեր ունի Ադրբեջանի հետ։ Զենքի առևտուր են անում, իսկ Միրոսլավ Լայչակը ԵԱՀԿ նախագահից բացի զբաղեցնում է նաև Սլովակիայի արտգործնախարարի պաշտոնը։ Մարտի 5-ին Բաքվում Լայչակը հանդիպել է Ադրբեջանի նախագահի և արտգործնախարարի հետ։ Իլհամ Ալիևն ու Էլմար Մամեդիարովը նրան խնդրել են հայկական կողմին փոխանցել իրենց դժգոհությունն ու դիրքորոշումը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործում ամենաշահագրգիռ կողմը Ադրբեջանն է, քանի որ Ադրբեջանի տարածքներն օկուպացված են և ավելի քան 1 միլիոն ադրբեջանցիներ փախստական և հարկադիր տեղահանված են դարձել։ Երևանը լուրջ ցանկություն չի ցուցաբերում առարկայական բանակցություններ վարելու և ամեն կերպ փորձում է խոչընդոտել կարգավորմանը։ Շատ կարևոր է, որ միջազգային հանրությունը լուրջ ճնշում գործադրի Երևանի վրա բանակցային գործընթացում, առաջընթաց արձանագրելու և Ադրբեջանի օկուպացված տարածքներից Հայաստանի զինված ուժերը դուրս բերելու համար։ Նման բնույթի էր նաև արտգործնախարար Էլմար Մամեդիարովի հայտարարությունը։ Նա Լայչակին խնդրել է Երևան ժամանելիս հարցնել. Հայաստանի իշխանությունը ժողովրդին խաղաղության է նախապատրաստում, թե այլ ճանապարհ է ընտրել։ Հայաստանի ղեկավարության վերջին հայտարարությունները նպատակաուղված չեն խաղաղությանը, օրինակ ազգային անվտանգության ծառայության ղեկավարի հայտարարությունը։ Այդ հարցով այսօր հեռախոսազրույց եմ ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբում Ռուսաստանի համանախագահ Իգոր Պոպովի հետ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենը Արցախում փետրվարի վերջին հայտարարել էր, թե հայկական կողմը ոչ մի թիզ հող հանձնելու նպատակ չունի։ Հակառակը, մեր հողերում պետք է ապրեն մեր հայրենակիցները։ Միրոսլավ Լայչակը այս հայտարարությունը չի արձագանքել, սակայն ասել է, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը հակամարտության լուծման միակ ձևաչափն է և դրա միակողմանի փոփոխությունները ցանկալի չեն։ Բաքվում կայացած բանակցությունները ես կառուցողական եմ համարում։ Ադրբեջանի նախագահի և արտգործնախարարի հետ քննարկեցի հակամարտության կարգավորման ուղիները։ Պնդում եմ, որ բանակցությունների համար ԵԱՀԿ Մինսկի խումբը միակ ձևաչափն է, և այդ ձևաչափի ցանկացած փոփոխություն պետք է համաձայնեցվի հակառակ կողմի հետ։ Երևանում ևս կշարունակենք քննարկումները։ Մի շարք գաղափարներ կան, որոնք ես կտանեմ Երևան։ Թե կոնկրետ ինչ գաղափարներ է Լայչակը բերում Երևան, Լայն Հանրությանը պարզ կդառնա հանդիպումներին հաջորդող պաշտոնական հայտարարություններից։ Հայաստանի կառավարությունը վերջին 1 տարում պարբերաբար շեշտում է, որ Արցախյան բանակցային գործընթացում պետք է ընդգրկել պաշտոնական Ստեփանակերտին, քանի որ Երևանը լիազորված չէ բանակցություն վարել Արցախի անունից։ Այս թեզը դեռևս հավանություն չի ստացել ոչ միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների, այլև հենց ԵԱՀԿ նախագահի կողմից։ Իդեպ, միջազգային մամուլում տեղեկություններ են տարածվել, որ Սլովակիայի իշխան
իշխանությունը, այդ թվում Միրոսլավ Լայչակը, բիզնես շահեր ունի Ադրբեջանում։ Նախորդ տարի Սլովակիայի և Ադրբեջանի միջև տեղի ունեցավ զենքի վաճառքի սկանդալային բացահայտումը։ Աղմուկ բարձրացրեց նաև Սլովակ բարձրաստիճան պաշտոնյաների ներգրավվածությունը զենքի տեղափոխման ստվերային գործարքներում։ ԵԱՀԿ Սլովակ նախագահի տարածաշրջանային այցի ֆոնին Ադրբեջանը մարտի 11-ից լայնամասշտաբ հարձակողական զորավարժություններ է իրականացնում Արցախի սահմանին, կիրառելով նաև Սլովակիայից գնված խոշոր տրամաչափի զինատեսակներ։ Արցախյան հակամարտության խաղաղլուծման առաքելություն ստանձնած ԵԱՀԿ-ի Սլովակ նախագահին Երևանում այս առումով բազմաթիվ հարցադրումներ են սպասում։ Նաիրի Հոխիկյան, Հորիզոն։ Միջազգային իրադարձություններից խոսենք, սկսվել այսպես կոչված Brexit-ի վճռական շաբաթ, այս պահին Մեծ Բրիտանիայի խորհրդարանում դեռ ընթանում է այդ համաձայնագրի հետ կապված քննարկումը։ Մինչ այդ վարչապետ Մեյը հապճեպ մեկնել էր Ստրասբուրգ և հանդիպել Եվրանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերի հետ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Թերեզա Մեյն ու Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը Ստրասբուրգում հայտարարել են, որ համաձայնեցրել են փոփոխությունները Brexit-ի հարցով Եվրոմիության հետ համաձայնագրի տեքստում։ Այդ փոփոխությունները կապված են Հյուսիսային Իռլանդիայի և Իռլանդիայի Հանրապետության միջև սահմանների հետ, և դրանք կլրացնեն Brexit-ի համաձայնագիրը առանց այն փոփոխելու։ Նշենք, որ այդ փաստաթուղթը դեռ պետք է հաստատվի Բրիտանական խորհրդարանի կողմից։ Իսկ վարչապետի աշխատակազմի ղեկավար Դեյվիդ Լինքթոնը հայտնել է, որ Մեյի կառավարությունը խորհրդականներին կներկայացնի մի նոր փաստաթուղթ։ Փաստաթղթերից մեկը կհաստատի, որ Եվրոմիությունը չի օգտագործի պաշտպանական մեխանիզմ Brexit-ը, ապահովելու Հյուսիսային Իռլանդիայի և Իռլանդիայի Հանրապետության միջև սահմանի բաց լինելը։ Իսկ երկրորդ նոր փաստաթուղթը հավաստիացնում է, որ այս փոփոխությունների շնորհիվ մինչև 2020 թվականի դեկտեմբերը կլուծվի Brexit-ի, Իռլանդիայի և Հյուսիսային Իռլանդիայի սահմանների հետ կապված հարցը։ Այսպիսով Եվրոմիությունը չի փորձի Brexit-ով Բրիտանիային որոշ ժամանակով թակարդը գցել։ Ապահովագրական քաղաքականություն ունենալը միանգամայն ճիշտ է, քանի որ այն երաշխավորում է, որ այլևս Հյուսիսային Իռլանդիայում չեն լինի կոշտ սահմաններ։ Այս քայլը ցույց է տալիս, որ Մեծ Բրիտանիան հավատարիմ է Բելֆաստի համաձայնագրին։ Իսկ Յունկերը իր հերթին Մեյին զգուշացրել է, որ երրորդ հնարավորություն չի լինի։ Քաղաքականության մեջ դու երբեմն ստանում ես երկրորդ հնարավորություն, և շատ կարևոր է, թե ինչպես կօգտագործես այդ հնարավորությունը, քանի որ երրորդը չի լինի։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանական ընդդիմության ղեկավար Ջերեմի Քորբինը հայտարարել է, որ վարչապետի բանակցությունները ծախողվել են, իսկ հայտարարությունները չեն պարունակում այն փոփոխությունները, որ ավելի վաղ խորհրդարանին խոստացել էր Մեյը։ Այս պահին Բրիտանական խորհրդարանում ընդհանում է Brexit-ի համաձայնագրի հարցով քվեարկությունը։ Ըստ կանխատեսումների, Բրյուսելի հետ վարչապետ Թերեզա Մեյի կնքած պայմանագիրն այս անգամ ևս կմերժվի։ Այդ դեպքում Մեծ Բրիտանիան ստիպված կլինի Եվրոմիության կազմից հեռանալ առանց համաձայնագրի կամ հետաձգել Brexit-ի օրը։ Ի դեպ, Բրիտանական լրատվամիջոցներն էլ հայտնում էին, որ Եվրոմիության իշխանությունները կարող են Մեծ Բրիտանիայի նկատմամբ դուգանք կիրառել, եթե Լոնդոնը հետաձգի կառույցից դուրս գալու ժամկետը։ Լրատվամիջոցները նշում են, որ փոխհատուցման գումարը կարող է կազմել մոտ 1 միլիարդ ֆունտ ստերլինգ յուրաքանչյուր ամսվա համար։ Բացի դրանից Եվրոմիությունից դուրս գալու դիմաց Մեծ Բրիտանիան կառույցին պետք է վճարի 39 միլիարդ ֆունտ ստերլինգ։ Brexit-ը նախատեսված է մարտի 29-ին։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Արցախի պաշտպանության բանակի հյուսիս-արևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքում զինծառայող է սպանվել։ Պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից հայտնում են, որ մահացու հրազենային վնասվածք ստացած զինվորը 19-ամյա ժամկետային զինծառայող Կարեն Արտակի Կարապետյանն է։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ սպանության հոդվածով գործի առուցվել ձերբակալվել է Կարեն Կարապետյանի ծառայակիցը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ցավակցական հրագիր է եղել Եթովպիայի նախագահ Տիկին Սահլե Վորկ Զեուդեին Ադիս Աբեբայում օթանավի կործանման կապակցությամբ։ Հրագրում մասնավորապես ասված է, մեծ ցավով տեղեկացա մարտի 10-ին Ադիս Աբեբայից Նայրոբի թռչող օթանավի կործանման մասին։ Այդ ծանր պահին ՁԶՄ հղում իմ խորին ցավակցությունն ու զորակցությունը, իսկ զոհվածներին, տանիքներին և հարազատներին մաղթում եմ ուժ և համբերություն։ Հանրապետության նախագահը հրամանագրել է ստորագրել բարձրաստիճան պաշտոնյաների ազատման մասին, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը Արմեն Սարգսյանի հրամանագրելով Աղասի Կիրակոսյանը ազատվել է ոստիկանության պետի տեղակալի պաշտոնից և ոստիկանությունում ծառայությունից, իսկ Ավետիք Մուրադյանը զինված ուժերի ավիացիայի պետ վարչության պետի պաշտոնից, զինված ուժերի ավիացիայի պետ վարչության պետը նշանակվել Գագիկ Ասլանյանը։ Եվս մեկ լուր նախագահականից Արմեն Սարգսյանը ստորագրել է սահմանված կարգի խախտմամբ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենքը։
Հայաստանի ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը այսօր արտահերտ նիստեր հրավիրել օրակարգային հարցերից մեկը, վերաբերում էր Վրաստանից ցամանին կուտակված աչխեկով մեքենաների խնդրին։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել կառավարության ներկայացրած նախագծին և ընդգրկել այն վաղը մեկնարկող ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգ։ Ինչ է առաջարկում կառավարությունը սահմանին կուտակված աչխեկով մեքենաների ներկրման հարցը լուծելու համար։ Մինչ մարտի 13-ին արտահերտ լիագումար նիստում հարցը խորհրդարանականների քննարկմանը ներկայացնել է տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը, այն ներկայացնում է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովին։ Առաջարկում է օրենքն ընդունել և հնարավորություն տալ մաքսային տարածքներում գտնվող աչխեկով մեքենաները, ինչպես նաև այն մեքենաները, որոնց ձեռքբերման համար վճարումները կատարվել են մինչև 2018-ի դեկտեմբերի 31-ը, Հայաստան ներմուծել մինչև մայիսի 1-ը։ Քանի մեքենայի մասին է խոսքը, նախարարը հստակ թիվ չի նշում։ Ենթադրվում է, որ ընդհանուր առմամբ խոսքը շուրջ 1000 ավտոմեքենայի մասին է։ Կեսից ավելին կուտակված են մաքսային տարածքում, ցամանի վրա, մի մասն էլ գտնվում է կամ ճանապարհին, կամ Վրաստանի տարածքում։ Պատգամավորներից մեկին հետաքրքրեց, արդյոք ճիշտ չի լինի մինչև տարեվերջ սահմանափակել աչղեկով մեքենաների ներմուծումը, հաշվի առնելով, որ այդ մեքենաների շատերը Հայաստանից ուղարկվում են ԵՏՄ այլ երկրներ, իսկ դրանով Հայաստանի բյուջեն լրացուցիչ մուտքեր կարող է ունենալ։ Այն հավանականությունը, որ այդ մեքենաները կմնան այստեղ կամ չեն մնա, դա չափելի և գնահատելի չի։ Եվ որպես քաղաքականություն նաև կարող եմ ասել, որ դա ազնիվ աշխատանքային մոտեցում չէ ԵԱՏՄ-ի մեր մյուս գործընկերների նկատմամբ։ Բացի այդ, նախարարի խոսքով ճանապարհային ոլորտը կարգավորելու տեսանկյունից է, որ աչխեկով մեքենաների մուտքն այս պահի նպատակահարմար է սահմանափակել։ Արդեն իսկ արգելված է եղել աչխեկով մեքենաների ներկրումը, ինչու են գոյություն ունեցող օրենքի պայմաններում շարունակել այդ գործընթացը։ Հստակ պայմանավորվածություն է ձեռք բերվել տվյալ կազմակերպությունների հետ, և իրենք նաև հրապարակային դրա մասին հայտնել են։ Իրականում մեխանիզմը դա օրենքն է, օրենքը արգելելու է և արգելում է, ուղղակի այստեղ պատուհան է թողնված, որպեսզի արդեն գնված մեքենաները ներս թողնվեն։ Հայտնի է, որ աչխեկով մեքենաները ներկրել նարգելելու օրենքի ընդունումից հետո շատերը ավտոմեքենաները ներկրում են հարևան երկիր Վրաստան, այնտեղ ղեկը փոխում են, հետո ներմուծում Հայաստան, և ստացվում է, որ ղեկը փոխելու գումարները Հայաստանում չեն վճարվում։ Թե տարեկան ինչ քանակի այդպիսի մեքենաների մասին է խոսքը և ինչ գումարներ են այդ գործընթացի արդյունքում Հայաստանից Վրաստան հոսում, նման ուսումնասիրություն գործադիրը չունի։ Փոխարենը նախարարը հորդորում է մեքենա գնելիս պարտադիր տեղ զնում անցկացնել, իսկ նման քայլերի դիմողներին խորհուրդ է տալիս հնարավորինս զերծ մնալ այդ բիզնես մոդելով շարժվելուց։ Այսպիսով կառավարության կողմից դրական եզրակացություն ստացած նախագիծը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում էլ միաձայն դրական ընդունվեց։ Խորհրդարանականները մարտի 13-ին այն արտահերտ կարգով կքննարկեն։ Վահագն Հակոբյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։ Պետեկամուտների կոմիտեն մաքսային հսկողությունից թաքցրած ապրանքների հերթական խմբականակն է բացահայտել, ներկայացնում են կոմիտեի լրատվական ծառայության տեսանյութը։ Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցները Բագրատաշենի մաքսակետում հսկողության են ենթարկել Վրաստանից Հայաստան ժամանած Իրանի քաղաքացի ՄԱ-ի կողմից շահագործվող ավտոբուսը։ Արդյունքում անհրաժեշտություն է առաջացել տրանսպորտային միջոցը կնքել և տեղափոխել Երևան ժամանակավոր պահպանման պահեստ մանրագրկիտ մաքսային զննում իրականացնելու նպատակով, քանի որ կասկածներ են առաջացել, որ փոխադրամիջոցի ետնամասում կան մաքսային հսկողությունից թաքցված առարկաներ։ Այնուհետև մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և գուգարքի տարածաշրջանային բաժնի Բագրատաշեն և Այրում Ջիլիզա ժամանակի աշխատակիցները զննման արդյունքում ավտոբուսի ետնամասից շարժիչի մոտ գտնվող բեռնախցիկում նախապես պատրաստված թաքստոցից հայտնաբերել են մաքսային հսկողությունից թաքցված կրիպտոարժույթի մայնինգի համար նախատեսված 13 սարքավորում։ Փաստի արդիվ ՀՀ մաքսային օրենսգրքի 201-րդ հոդվածի հատկանիշներով մաքսանեգության դեմ պայքարի վարչությունում կազմված նյութերը տրամադրվել են ԲԵԿ իրավաբանական վարչությանը, Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության կապերի բաժին։ Երևանում այսօր արտակարգ պատահար է տեղի ունեցել ժամը 11-ի սահմաններում ոստիկանության բաժին ազանգեստացվել, որ Մաշտոցի 10 շենքի բակում տղամարդու դիկա։ Պարզվել է, որ մահացածը շինարար է, նա իր գործընկերների հետ շենքի 3-րդ հարկում բնակարանի վերանորոգման աշխատանքներ կատարելիս պատուհանից ընկել է։ Շանթ Նյուզը եղել է դեպքի վայրում, քնչական գործողությունների պատճառով իմ գործընկերները չեն կարողացել մուտք գործել բնակարան և զրուցել շինարարների հետ։ Շենքի բնակիչներն են պատմել տեղի ունեցել ցածի որոշ մանրամասներ։ Չէ, ականատես չեն եղանք, տեսանք, արդեն բանը բժիշկները փորձում են վերակենդանացնել, չստացվեց։ Հետո եկան, փակեցին, նոր չեն կարա մտնեն, գործողություններ էին անում։
ոստիկանները։ Տիրա արդեն ընկերները աշխատանքային ասին վայ-վայ արեց, ասմա մեկ էլ տեսանք գնաց։ Նրան տեսել եք այստեղ աշխատելիս։ Սրանք շատ կազմակերպած խելացի վարպետ էր։ Հենրիխ Մխիթարյանը ճանաչվել է Արսենալի փետրվար ամսվա լավագույն ֆուտբոլիստ, անգլական ակումբի պաշտոնական կայքում անցկացված քվեարկությամբ Մխիթարյանը ստացել է ձայների 40%-ը։ Մրցանակին հավակնում էին նաև ֆրանսիացի արձակվող Ալեքսանդր Լակազետը, գերմանացի դարպասապահ Բերդ Լենոն և բոսնիացի պաշտպան Զիադ Կոլաշինացը։ Արսենալը թվիտերյան գրառումով շնորհավորել է Մխիթարյանին, նա անցած ամսվա ընթացքում դարձել էր 2-3 գոլային փոխանցման հեղինակ։ Նոր գաղափարներ, ստարտափներ, մրցույթ և հաղթողներ, այս ամենի մասին մեր վերջին տեսանյութում։ Դեռ նախորդ տարի մեկնարկած պրոդուկտի մշակման նոր ձևաչափի ճամբարն արդեն արդյունքներն է ամփոփում։ Բիլայնի և Microsoft Innovation Կենտրոնի համատեղ ծրագիրը նպատակ ուներ նորարար գաղափարներ ունեցող երիտասարդներին օգնել զարգացնելու իրենց ստարտափները։ Հաճելի է Հայաստանում տեսնել երիտասարդների, որոնք դժվարությունների մեջ հնարավորություն են տեսնում, և ուրախ ենք, որ այս ճամբարը օգնեց հենց այդպիսի երիտասարդներին։ Վստահ եմ, այս կերպ երկիրը դարձնում ենք ավելի ուժեղ։ Տասնյակ դիմորդներից 10 թիմերն ինտենսիվ աշխատեցին իրենց կցված մենթորների հետ, նրանցից 2-ը դարձան հաղթող։ Այսօր արդեն կարող ենք նշել, որ նրանք ունեն ոչ ձեռքբերումներ և արդեն հասցրել են իրականացնել, այսպես ասած, մեզ տված խոստումները, ինչի համար որ նրանք արժանացել են այդ մրցանակների։ Առաջին տեղում ֆեստիվալ թիմն էր, որը մշակեց կինոփառատոնների համար նախատեսված հավելվածը։ Մյուս հաղթող Rent Chain թիմը կարողացավ ստեղծել իր պրոդուկտի բետա տարբերակը, որը համախմբում է արկահամակարգիչների հզորությունը 3D նյութերն ավելի արագ և որակով ստեղծելու համար։ Սաթենիկ Հայրապետյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Եվ անցնենք եղանակին։ Գագիկ, արդեն մոտ 1 շաբաթ է տեղումներ չկան, մինչդեռ մարտը համարվում է տարվա ամենատեղումն առատ ամիսներից մեկը, արդյոք այս վիճակը անոմալիա չէ։ Այո, մարդակ, մի փոքր մտահոգիչ վիճակ է, իրոք առաջին 10 օրյակում գրեթե տեղումներ չեն կունեցել, եթե համեմատենք բազմամյա միջին արժեքի հետ, ապա առաջին 10 օրյակում թափվել է կլիմական նորմայի մոտ 20-30%-ը։ Ինչ վերաբերվում է առաջիկա օրերին, ապա եվս այդպես լուրջ մթնոլորտային տեղումներ առաջացնող պրոցես չունենք, պարզապես մարտի 14-ի երեկոյան ժամերին, ուշ երեկոյան, և 15-ին մենք գտնվելու ենք Սևծովյան ցիկլոնի ազդեցության գոտում, կլինեն տեղումներ, բայց ոչ այն ինտենսիվության, որոնք կլրացնեն ուրեմն կլիմայական նորման։ Ըստ երևույթին, նախնական գնահատմամբ հիմնական տեղումները, որոնք սպասվում են, դա կլինի մարտի 3-րդ 10-օրյակում, 2-րդ 10-օրյակը նույնպես համեմատաբար կանցնի Սակաբատեղում։ Իսկ վաղը մեր երկրի տարածքում անտիցիկլոնի ազդեցությունը սկսում է աստիճանաբար թուլանալ, նրա կենտրոնը սկսում է քայքայվել և տեղաշարժվում է դեպի հարավարևելք, այն սպահին նա գտնվում է Վանալճի վրա։ Եվ կեսօրից հետո արդեն մեր հանրապետության վրա կզգացվի Սևծովի վրա պատտվող ցիկլոնի ազդեցությունը, նրա կենտրոնը այս պահին գտնվում է Սևծովի արևելյան շրջանների վրա, բայց քանի որ պրոցեսի կենտրոնը դեռևս Հայաստանից գտնվում է մոտ 1000 կիլոմետր հեռավորության վրա, նրա ազդեցությունը կզգացվի միայն անպամացության ավելացմամբ։ Հանրապետության ողջ տարածքում կնկատվի փոփոխական անպամացություն, որը դուք տեսնում եք արբանյակային լուսանկարների վրա, բայց դեռևս տեղումներ չեն կանխատեսվում։ Եվ քանի որ հարավ արևմուտքից արևադարձային տաքոթային հոսանքների ներհոսքը շարունակվում է, ձևավորված ջերմային ֆոնը պահպանվելու է, նշեմ, որ ջերմաստիճանը կլիմական նորմայից այս պահին բարձր է մոտ 3-ից 4 աստիճանով։ Արցախում օրը կանցնի առանց տեղումների, տաք եղանակը պահպանվում է, ինչպես տեսնում եք, ջերմաստիճանը բավականին բարձր է ցերեկային ժամերին, 20-ից 23 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում կնկատվի մի փոքր անպամացության ավելացում, բայց տեղումներ չեն լինի, բարձր ջերմային ֆոնը պահպանվում է, գիշերը հովիտներում 5-ից 10 աստիճան է, ցերեկը մինչև 23, նախալեռնային գոտիներում գիշերը 0-ից պլյուս 4 աստիճան է, ցերեկը 15-ից մինչև 20 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վայոցի մարզում օրը անցնելու է առանց տեղումների, լեռնային շրջաններում գիշերը -4-5 աստիճան է, ցերեկը 7-ից մինչև 9 աստիճան տաքություն է կանխատեսվում, իսկ նախալեռնային հատվածներում և գիշերը և ցերեկը ջերմաստիճանը դրական է, գիշերը 2-ից 3 աստիճան է, ցերեկը 15-ից մինչև 17 աստիճան տաքություն է կանխատեսվում։
Գեղարքունիքի մարզում սպասվում է փոփոխական անվտանգություն, բայց տեղումներ չեն կանխատեսվում։ Օդի ջերմաստիճանը գիշերը 0-ից մինուս 3 աստիճան է, ցերեկը 7-ից 8 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կոտայքում նույնպես առանց տեղումների եղանակը պահպանվում է։ Լեռնային բնակավայրերում գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը մինուս 3, մինուս 4 աստիճան է, ցերեկը 8, նախալեռներում գիշերը 2-ից 3, ցերեկը 14-ից 15 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արարատի մարզում գիշերը ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով, որովհետև ամպելու է, եւ կանխատեսվում է 3-ից 4 աստիճան տաքություն գիշերը, 16-ից 17 աստիճան տաք, ցերեկը նույն ջերմային ֆոնն է արմավիրում, գիշերը սպասվում է 3-ից 4, ցերեկը 16-ից 17 աստիճան տաքություն։ Հարակածոտնի մարզի լեռնային բնակավայրերում գիշերը մինուս 4, մինուս 5 աստիճան է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է կանխատեսվում, նախալեռնային գոտիներում գիշերը 3-ից 4 աստիճան տաք է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 15-ից 16 աստիճանի։ Տավուշում պահպանվում են եւ բարձր ջերմային ֆոնը եւ առանց տեղումների եղանակը, չնայած կնկատվի փոփոխական անպամացություն, գիշերը 4-ից 7 աստիճան է 0-ից բարձր, իսկ ցերեկը 18-ից մինչեւ 22 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Լոռիում սպասվում է առանց տեղումների օր, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին 0-ից մինուս 1 աստիճանի սահմաններում է, բայց ցերեկը օդը կտաքանա եւ սպասվում է մինչեւ 14-ից 17 աստիճան տաքություն։ Այսօր մոտ 3-ից 4 աստիճանով գիշերային ժամերին կտաքանա Շիրակի մարզում, սպասվում է մինուս 4, մինուս 6 աստիճան, իսկ ցերեկը ջերմաստիճանը կհասնի 6-ից 10 աստիճանի, բացառություն է կազմում Աշոտսկի հատվածը, որտեղ 2-ից 3 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Եվ Երևանում վաղը սպասվում է փոփոխական անպամացություն, բայց տեղումներ չեն կանխատեսվում, բարձր ջերմային ֆոնը պահպանվում է, ինչպես տեսնում եք գիշերը արդեն բավականին տաք է, պլյուս 3, պլյուս 5 աստիճան, իսկ ցերեկը 16-ից 17 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, նաև հետևեք լրատվությանը մեր shantnews.am կայքի Facebook-յան էջի միջոցով։ Սկորզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։